Գարմիր խաչի ղեկավարին վստահեցմամբ հայ ռազմակերիները հայրենիք վերադարձնելու հարցին մեջ հարաճընթաց կա։ 7 հայ ռազմակերիներուն մասով թիմում ներկայացված է եվրոպական դատարան։ Ադրբեջանը դեղեկատվական ահապեկչությամբ հոգեբանական ճնշում կգործացրի Արցախի մեջ ապրող մարդոց վրա, Արցախի մարդու իրավունքներու պաշտպան։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը գոչ կնե չդրվիլ ադրբեջանական քարոշչության եւ սկոն լալ ընկերային ցանցերեն։ Ոչ Ադրբեջանը, ոչ էլ Հայաստանը շահակրկրված չեն Լեռնային Ղարաբաղի ճգնաժամի խորացմամբ, Վլադիմիր Պուտինը։ Մաղարշակ Հարությունյանն ու Սերգեյ Կոպիրկինը քննարկած են հայ-ռուսական համագործակցության հետ կապված հարցեր։ 80,000 պատվաստում են որևէ պատկացման դեպք չունեցանք, Նիկոլ Փաշինյան։ Օրվան կորոնայի տիվը հաստատված է հիվանդության 128 դեպք, առողջացած է 60 քաղաքացի։